Иван Скале. Ես աբրում եմ այստեղ շատ վաղուց, բայց ուրիշ ոչինչի փող։ Եվ ես օգնել դեզ։ Սաղսում ենք մի հատ գիրք, որ վեճնի տերտում ենք նույն ինքը անցյալ, փոխվան մարդիկ, կրկնված սիտուացիան, աշխարհում վիրտուալ, մեր տենում է մուտացիան, լսում եմ երկերը հին, բացում եմ ոնց եմ վախ մտածում, բայց գծար կես գերացում, մեզ հաշվի էլ բաբ չէ քանի հարցում ես, ու մյու պալու բոմ ու պտի հել ես ճակա ճակա, էլի ժամանակը ծնքում ես, մյու սարդն է լույս չոգ ես կարծում ես, բայց չի գալու պահան չոգ ես ասում ես, ենքան որ կես չէ տաս վնա սապ է մործի, լուջ է թե ուսում ես, շատ դժվար աղբեր ես, դժվար ու անետարքիր, ապրել կյանքով մեղվի մեջը պետական պետակի, քանի շուտա թարգի, աղբեր ես սարգի, ինքը չես զրգի, թե չէ ոչ մեկ չի պրգի, ինքը չէ գիտեր ուրա գնում, ինքը չէ գիտեր ուրա, ինքը չէ գիտեր ուրա գնում, ինքը չէ գիտեր ուրա, ինքը չէ գիտեր ուրա գնում, ինքը չէ գիտեր ուրա, ինքը չէ գիտեր ուրա, ինքը չէ գիտեր ուրա, ինքը չէ գիտեր ուրա գնում, ինքը չէ գիտեր ուրա, ինքը չէ գիտեր ուրա գնում, ինքը չէ գիտեր ուրա, ինքը չէ գիտեր ուրա գնում, ինքը չէ գիտեր ուրա, ինքը չէ գիտեր ուրա, պրոստո չէ գիտեր ուրա, չգիտենք ուր ենք, ուր ենք գնում, նենց ասենց ենք խոսում, նենց լուր ենք մնում, ապեկա տրելուց են ենց սուր ենք ըլում, ըստե ընտրելուց մեկա նույնը մնում, էլի պնտրում են ինձ գորած մեր էլերը, գլխում ես մեր երկերը, թխում ես նես չի մեր նման ես, հետե մեր երկերը, ծխում ես մեր պեժամերը, ծխում ես նենց այս վերջերս նույնը թվում ամեն օրը, ինձ ասա որ նա կարևոր օրերը կլցնես անվերջ լուսիններով, թե ամեն առավոտ քեզ շողա արևոտ օրը, ու ինչ նա կարևորը առաջինը, թե վերջինը, որը սկսեմ բարևներով բարևներս ես էլ ջինը, ամենակը գերում եմ նեք հոցր գերում եմ վերջինը, ջոգեցի արտաքինն էի ժանը կարևոր է, որ մեջները սաղ երրոն դսիս չի երևում էտ, ես անվերջ աղման մեջ առաջ ենք թե հետ, ծառա ենք թե պետ, կարած ենք թե գետ, պատրաստ ենք թե պետ, բամբաս ենք մեր հետ, պատրաստ ենք թե չէ, հետաց բամբանք, ինչ որ պետք է դրանից արբանք, լավավոր կանք, ունենք չոր գանք, խորը մտածենք, հետո փափենք նոր ջանք, Ես անենք տանք, ներսը մեր փակ, կնման վենք, բայց փոխվանք ու շատ մոլորվանք, մայթերում ես, ու հասպասում եք պայթերում, թաղաքի հարազատ մայթերում, կրվում ենք անծանոթ մարդերում։